Բարձանում։ Կադրերում կինը լիովին հանգիստ է ու չի էլ կասկածում, որ վտանգի հետ կհանդիպի, սակայն այդ պահին նրան հետևում էին երկու հոգի։ Նրանք պարզապես սպասում էին, թե երբ է նա բացելու դուռը։ Երբ կինը մտնում է տուն, հանցագործները օգտագործում են պահը և ներխուժում։ Խուճապահար գոռում էր. նրանցից առաջինը զենքով սպառնալով պահանջում էր շարժվել և չգոռալ։ Մնացած խոսակցությունը անհասկանալի է, բայց կինը պատմում է, որ հանցագործը պահանջում էր մեքենայի բանալիները։ Նա տալիս է բանալիները և նրանք անհապաղ փախչում են ու գողանում մեքենան։ Բարեբախտաբար կինը ֆիզիկապես չէր վնասվել, իսկ նրանցից մեկը 18-ամյա Բրենդոն Մաքքրյուն էր, ով ձերբակալվեց։ Երկրորդ հանցագործի ինքնությունը դեռ անհայտ է։ 2021 թվականի հուլիսին համացանցում հայտնվեց տագնապալի կադրեր, որոնք նկարահանվել էին դռան զանգի տեսախցիկով։ Սա ամուսնական զույգի տունն էր։ Տեսագրության մեջ երևում է դաջվածքներով, երկար մոխրագույն մորուքով տղամարդ, ձեռքին էլ տոպրակ, և նա կարծես ինքն իր հետ է խոսում։ Տան պատուհանից նա նկատում է կնոջը, առանց երկար մտածելու մոտենում է դռանը ու սկսում անընդհատ կրկնել նույն խոսքերը. «Դու համոզվա՞ծ ես, ես ընդամենը մի քանի հարց ունեմ քեզ»։ Նա շարունակում է կրկնել այդ նույն նախադասությունը. «Դու համոզվա՞ծ ես, համոզվա՞ծ ես, դու համոզվա՞ծ ես»։ Եվ այդպես շարունակ։ Կինը, որ տանը մենակ էր, ոչինչ չէր պատասխանում, այլ անմիջապես թաքնվեց և զանգահարեց ոստիկանությանը։ Ամուսինը, ով հեռախոսով տեսնում էր տեսախցիկի նկարածը, միանում է խոսակցությանը, փորձելով ձգել ժամանակը։ Իսկ անծանոթի պատասխանները սարսափեցնում էին. «Ես ուզում եմ, որ տանից դուրս գա այդ աղջիկը, որովհետև ես պատրաստվում եմ բռնաբարել ու սպանել նրան։ Իմ ձեռքին դանակ ու ատրճանակ կա»։ Այս ասելուց հետո նա շրջվում է ու հեռանում։ Հաջորդ օրը ոստիկանությունը նրան գտնում ու ձերբակալում է։ Դա 40-ամյա Քրիստոֆեր Սամսն էր, ում վաղուց փնտրում էին Կալիֆոռնիայում։ Մյուս տեսանյութը նկարահանվել է Բրիստոլում։ Կադրում մի տղամարդ մոտենում է Կեթլին Ֆրասկարելիի դռանը և թակում դուռը։ Կինն այդ պահին միայնակ էր տանը և տեսնում է, որ անծանոթը կրել է սարսափելի դիմակ։ Վերանայելով կադրերը, Քեթլին նկատում է, որ նա փորձել էր բացել դուռը։ Բարեբախտաբար դուռը կողպված էր։ Դիմակը նման էր սառը ու սարսափելի ժպիտի։ Իսկ հետո նա նույնիսկ ջնջում էր մատնահետքերը դռան բռնակից։ Այս փաստը ցույց է տալիս, որ նրա մտադրությունները հաստատ բարի չէին։ Հաջորդ կադրում երևում է մի կին, գիշերվա ժամը 3-ին։ Նա մոտենում է դռանը և նկատելով տեսախցիկը, սկսում է երկար նայել հենց օբյեկտիվին։ Նա շտկում է իր դիմակը, քաշում վերև և ձեռքով տարօրինակ ժեստեր է անում։ Սակայն ամենահանելուկայինը այն էր, որ նա դեռ երկար շրջում էր տան շուրջը, նույնիսկ այն ժամանակ, երբ տեսախցիկը դադարել էր նկարահանել։
Իսկ վերջին դեպքը նման է Սարսափ ֆիլմի տեսարանի։ Գիշերը մի կին կանգնած էր դռան մոտ, ձեռքին մեծ խոհանոցային դանակ։ Նա նյարդայնորեն ճոճվում էր կողքից կողք և պարբերաբար նայում դանակին։ Մարդիկ ենթադրում էին, որ այդ կինը հոգեկան խնդիրներ ուներ, բայց դա երբեք չի հաստատվել։ Իսկ պատկերացրու, թե որքան սարսափելի է եղել տան տիրոջ համար, կեսգիշերին արթնանալ դռան զանգի ձայնից և տեսնել այդ սարսափ պատկերը։ Այս բոլոր պատմությունները հիշեցնում են մեզ մի բան. երբեք մի անտեսեք անվտանգության կանոնները։ Միշտ զգոն եղեք, որովհետև երբեմն դուռը բացելը կարող է դառնալ ճակատագրական սխալ։ Չմոռանաս բաժանորդագրվել ալիքին, հետաքրքիրը բաց չթողնելու համար։ Իսկ մենք դեռ կհանդիպենք։